Ասեք, ամեն ինչ հասկանալի է։ Տղաներ ունեք, Աստված ձեր տղաներին պահի։ Մենք երեք քույր ենք, 3000 հատ տղա ենք։ Հարուցը քու որ չկա, ես դա ընդունում եմ։ Հիմա մեկը չկա, բայց երկուսս կանք։ Քո ցավը տանեմ, շատ ուրախ եմ քո հետ Միրակ, ես խնդրում եմ, որ այդ ծրագիրը ես սեփականատեր եմ, ինձ ոչինչ չի ասնում, իմ պապան էլ կառուցել է Սպիտակ ու մնում է, ալրաղացը մնում է, սվարչկա եղել 5-րդ կարգի, իսկ իմ դոմիկները փթել են, ես մի փուչուր տեղ, որ երկրաշարժը չի քանդել, իմ ունեցվածքով, իմ վերջի լումաններով սարքում եմ, մտնում եմ մինիստրություն, ասում են ծրագիր չկա, ծրագիրը ուր է, երբ ալնելու։ 40 տարին ես ալռանում ա։ Ամսի 7-ից հետո ծրագիրը լինել է, պայմանավոր։ Ուղղակի ուզում եմ կներեք, բայց մարդը պիտի ասի, որ սիրտը չտրակի։ Դե դրա համար ասեցի ամսի 7-ից հետո։ Պարոն Ծառուկյան, կլսեք, մի րոպե կլսեք։ Ցանկացած գնով ես ձեզ խնդրում եմ, աղաչում եմ, ինչ որտեղ պարտադրում եմ, ազատվենք, անունը չեմ տալու, էս չարիքից, էս բնության սխալից։ Նիկոլը, այդ տականքը, դա ошибка природы։ Ես ասել եմ, մենք ծրագիր չեմ աս, բան չեմ ասել, անուն, он ошибка природы։ Սամ ասма չեմ ասել։ Ошибка природы, ազատվենք։ Ես ասեցի, ամեն կախված է ձեզնից։ Աղաչում եմ, պարտադրում եմ։ Լսում եք, առանց աղաչում։ Մեղք է այս երիտասարդը։ Քայլում ենք այդ կողմ։ Ես ասեցի, ես ասեցի։ Ես կնկարեմ, նայեք։ Տատից զգուշ, տատից զգուշ։ Նկարվենք, էլի։